Ban masa. Բախված ամբոխի ագրեսիվության աստիճանից և քանակից, շղթան կարող է լինել միատողան և տրի կողմից կառուցված մարտակարգի առաջխաղացումը զանգվածային անկարգությունների մասնակիցների. Այժմ դուք դիտում եք ՊՊՑ Գենդի զինծառայողների կողմից փշալար արգելափակող մեքենայի օգտագործումը. Այն արգելափակելու համար. Շալար արգելափակոցը ոստիկանության զորքերի կողմից այժմ օգտագործում է միջազգային կրակոց սվիրել ասիզետ տարածումը, որը նախատեսված է իրավախախտների վրա ակուստիկ ազդեցության համար։ Այժմ դուք դիտում եք ոստիկանության զորքերի ստորաբաժանումը։